Աշխարհում ավելի քան 3 միլիարդ մարդ կարանտինի մեջ է։ Պետությունները կիրառում են հնարավոր բոլոր միջոցները ընդհուպ միջև լիակատար մեկուսացում։ Կորոնավիրուսի տարածումը կանխելու նպատակով սահմանափակում են մարդկանց տեղաշարժը, փակվում են ցամաքային ու օդային սահմանները, չեղարկվել են բոլոր չվերթները։ Ապրիլի 6-ի դրությամբ վարակվածների ամենամեծ թիվը գրանցվել է Միացյալ Նահանգներում։ Օրեր առաջ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ԱՄՆ-ն փակում է իր բոլոր սահմանները, այդ թվում Կանադայի հետ։ Միացյալ Նահանգներին հաջորդում է Իսպանիան։ Եվրոպական այս երկրում արդեն 3 շաբաթ է, ինչ համազգային կարանտին է։ Մոտ 50 միլիոն բնակչություն ունեցող Իսպանիայում մարդիկ կարող են տեղաշարժվել միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Հաստատված դեպքերի թվով Իսպանիան չնչին տարբերությամբ զիջում է Իտալիան, որը սակայն զոհերի քանակով առաջատարն է։ Իտալիայում կորոնավիրուսի առաջին դեպքի մասին պաշտոնապես հայտարարվել է փետրվարի 20-ին, իսկ մարտի 9-ին ամբողջ երկիրն անցել է կարանտինային ռեժիմի։ Փակվել են կրթական բոլոր հաստատությունները, չեղարկվել են մարզական բոլոր միջոցառումները, սակայն իրավիճակը դրանից հետո ոչ միայն չի մեղմվել, այլ հակառակը լրջացել է։ Մարտի 21-ին Իտալիայի վարչապետ Ջուզեպե Կոնտեն հայտարարել է կարանտինային ռեժիմը խստացնելու մասին։ Փակվել են բոլոր այն խոշոր ու մանր ձեռնարկությունները, որոնք ոչ առաջին անհրաժեշտության ապրանքներն էին արտադրում։ Ամբողջ երկրում փակվել են զբոսայգիները, արգելվել են զբոսանքները ու մարզումները բաց տարածքներում։ Եվրոպական մեկ այլ երկիր Գերմանիան աշխարհում 4-րդն է հաստատված վարակակիրների թվով։ Այստեղ ևս խստացումներ են սահմանված, փակ են կրթական բոլոր հաստատությունները, արգելվում են 3 և ավելի մարդկանց կուտակումները, հանրային վայրերում պետք է պահել սոցիալական հեռավորություն, նվազագույնը 1.5 մետր։ Կանցլեր Անգելա Մերկելը կոչ է արել անգամ նույն հարկի տակ ապրողներին միմյանցից հեռավորություն պահել։ Ռեստորանները, սննդի կետերն աշխատում են միայն առաքման համար։ Գերմանիային հաջորդում է Ֆրանսիան, որտեղ մարտի 17-ից ևս գործում են խիստ սահմանափակումներ։ Դուրս կարելի է գալ միայն այն դեպքում, երբ հնարավոր չէ հեռակա աշխատել, ինչպես նաև սնունդ և անհրաժեշտ պարագաներ գնելու, բժշկին այցելելու նպատակով։ Դուրսում մարզվելու համար էլ պարտադիր պետք է ունենալ տեղաշարժման թերթիկ։ Առաջին անգամ օրենքը խախտողները կտուգանվեն 135 եվրո։ Խախտումների մեծ թիվը մեծանալու զուգահեռ հնարավոր է տուգանքի չափը բարձրանա մինչև 375 եվրո, իսկ ահա 30 օրվա ընթացքում 4 անգամ ռեժիմը խախտելու դեպքում օրինախախտը կտուգանվի 3700 եվրո կամ էլ կազատազրկվի 6 ամսով։ Կարանտինային ռեժիմը հայտարարված նաև Միացյալ Թագավորությունում։ Բրիտանացիները ևս տանից դուրս կարող են գալ միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Սահմանված ռեժիմը խախտողները կտուգանվեն 60 ֆունտ ստերլինգ։ Հաստատված վարակվածների թվով առաջատարներից է նաև Հարևան Իրանը, որտեղ դեռ մի քանի շաբաթ առաջ վիրուսն ամենամեծ տարածումն ուներ Չինաստանից հետո։ Երկրում փակվել են կրթական հաստատությունները, արգելվել են կրոնական և մշակութային բոլոր հավաքները, սակայն արտակարգ դրության ռեժիմը խախտողների համար սահմանված են շատ մեղ պատիժներ։ Հայաստանի մեկ այլ հարևան Թուրքիան էլ փակել է իր 31 քաղաքների սահմանները և սահմանել է պարետային ժամ։ Այդ քաղաքների թվում են մայրաքաղաք Անկարան, Ստամբուլը, որտեղ ապրում է երկրի բնակության 1/5 տասնորդականը։ Դիմակ դնելը պարտադիր է, մի քանի հոգով հավաքվելը խստի վարկելվում է։ Ռուսաստանը ավելի ուշ է հայտարարել սահմանափակումների մասին, սակայն սահմանված պատժամիջոցները բավականին խիստ են, ռեժիմը խախտելու դեպքում կամ կորոնավիրուսով վարակված լինելը թաքցնելու, կամ էլ եթե օրենքի խախտումը հանգեցրել է վարակի տարածման ու մահվան, ապա սահմանված է մինչև 300,000 ռուբլի տուգանք ֆիզիկական անձանց և մինչև 1 միլիոն ռուբլի իրավաբանական անձանց համար, ավելի լուրջ դեպքերում հնարավոր է մինչև 7 տարի ազատազրկում։ Աշխարհի ասիական մասում, մասնավորապես Հնդկաստանում, մարտի 24-ից է սահմանված կարանտին։ 1 միլիարդ 300 միլիոն հնդիկ ստիպված է լինելու 21 օր մնալ տանը կորոնավիրուսի տեմպերը դանդաղեցնելու համար։ Փակ են դպրոցները, թանգարանները, թատրոնները։ Ոստիկանությունը շատ խիստ միջոցներով է պատժում ռեժիմը խախտող քաղաքացիներին։ Ֆիլիպիններում կարանտինային ռեժիմը խախտողներին սպառնում է ամենախիստ պատիժը՝ ընդհուպ միջև մահապատիժ։
Միջդարչին Աստանը, որտեղից էլ սկիզբ է առել կորոնավիրուսը, աստիճանաբար վերադառնում է իր բնականոն կյանքին։ Հաստատված դեպքերի քանակով շաբաթներ շարունակ առաջին հորիզոնականում գտնվող Չինաստանն այսօրվա դրությամբ այս ցուցանիշով աշխարհում 6-րդն է։ Չնայած դրան, երկրում վերաբացվում են ուսումնական հաստատությունները, խանութներն ու հանրախանութները, մարդիկ դուրս են գալիս փողոց։ Երկրում կորոնավիրուսի դեմ պայքարն իրականացվել է կարանտինի խստագույն պայմաններում, մեկուսացում պարտադրելով 10 միլիոնավոր մարդու։